Շնորհակալություն հայտնել իմ գործընկերներին աջակցության համար, որ ցուցաբերվեց ու ամենա ասացնի համար կարևոր հարցը այն է, որ դուք իրոք չհավատացիք, որ նման բան կարող է լինել տեսականորեն, նման բան իրոք հնարավոր չէ, որ լիներ, որ ես վրայարդի ենթարկեմ մարդու ու անօգնական թողնեմ գնա։ Չէի ուզենա, որ որևէ մեկի մոտ փոքր ռիսկ կասկած մնա, որ ուղղակի իրանք աջակցել են ինձ, այսպես ասենք, փորձանքից հեռու պահելու համար, մի կասկածեք, նման բան իրոք չի եղել ու չէր կարող լինել։ Ես չգիտեմ, զգուշացնում էին, վախեցնում էին, ինչ-որ ակնարկներ էին անում, ես իրոք չեմ հասկանում, որովհետև այդ դրա մեջ որևէ տրամաբանություն քնտրել եմ ու չեմ գտել ու եկել եմ այն համոզման, որ մենք գործ ունենք ուղղակի բաների, մանյակների հետ, որոնք նույնիսկ չեն մտածում իրանք գործողությունների դրամաբանական հետևանքները, պատճառա հետևանքային կապեր, ինչ-որ շղթագծեն, հապլանավորեն, ուղղակի, ասենք մի օր առավոտյան արթնանում են, չգիտեմ ինչերի ազդեցության տակ, որոշում են, որ արի մի հատ սենց բան անենք ու փորձում են իրականացնել, իրոք չեմ հասկանում էլ, բայց որ դա պայմանավորված այն գործունեությամբ, որտեղ ես վարկյան անգամ չեմ կասկացում, դա միայն այսպես վերլուծությունների արդյունք չի, դա բազմապիսի ինֆորմացիաներ են, որ ունենք մենք, ահագին մարդիկ ուզենան ինչ-որ, այսպես ասենք, վատություն անել, հա, վախեցնել, փորձել, այսպես բերանս փակել, ինչ-որ բան, դա պատճառը վաղուց կար, բայց իրանք պիտի ունենան առիթ, ինչի վրա դա պիտի, ասենք, ինչ-որ բան անել, էլի, չգիտեմ, ուղղակի տենց առիթը ստեղծեցին, իրանք պլանավորեցին, որ ես խառնվեմ իրար, չգիտեմ ինչ կանեմ, բայց իրանց ուզածը չեղավ ուղղակի, ես իմ գործողությունը չտեղավորվեց իրանց ծրագրավորած բանի մեջ, շղթայի մեջ ու այդ ամբողջ ծրագիրը քանդվեց, ուղղակի փլվեց մի քանի վարկյանի ընթացքում։ Դեպքը եղել է հունվարի 13-ին, մոտավորապես ժամը 18-ին կամ 18:30-18-ին, ես պայմանավորվեցի Էկոնոմիկայի նախարարության լրատվական բաժնի պետի հետ, որ փոքրիկ շատ կարճ հարցազրույց եմ Էկոնոմիկայի նախարարի տեղակալի հետ, Գարեգին Մելքոնյան, թե մեկի քանի սաղթեն չպան, որտեղ հաջորդ օրը հրապարակելուց համ անունն էի խառնել, համ ազգանունը, որտեղ քիչ ջղայնացած էի դնել։ Հարցազրույցից հետո հարցազրույցը տեղի ունեցավ, ես դուրս եկա, մեքենան կանգնած էր Էկոնոմիկայի նախարարության շենքի դիմաց, մի քիչ վեր դեպի կինո Երևանի կողմ ու Էկոնոմիկայի նախարարության մայթի, քթով դեպի պատը։ Ես նստեցի մեքենան, փորձեցի ետընթացով դուրս գալ, ուզում էի դուրս գալ, տեսնեմ հետևը մեկը կանգնած է, ես մտածեցի, թե կանգառներին որ փող են հավաքում, ստայան շիկ են ասում, ես մտածեցի ինքնա, 100 դրամանոցը պահեցի ձեռքը, որ մոտենա վերցնի, չեկա, մի քիչ սպասեցի, հետո ինքը մի քիչ գնաց դեպի ինձնից ձախ, տեսա, որ մեքենայից արդեն հեռու է, մի քանի սանտիմետր շատ դանդաղ հետ տվեցի, բայց ունայմ տեսնում նորից հետ եկավ մեքենայի հետևը կանգնեց, էլի սպասեցի, մի սպասեցինքը նորից գնաց այդ կողմ, նորից գնացի, դա եղավ մոտ երևի 6 կամ 7 անգամ, տևեց մոտ կես րոպե, անընդհատ, ասենք 5 սանտիմետր հետ եմ գնում, ինքը կանգնած է 5 ամ, վերջում ձայնային ազդանշան տվեցի, ինքը իբր թե նոր տեսավ, որ այդ մեքենան շարժվում է ու գնաց մի կողմ, ես իրան նայելով, որ հաստատ համոզվեմ, որ ինքը կողքի մեքենայի երթևում է կանգնած, սկսեցի կամաց հետ գնալ, դե բնականովոր պիտի նայեմ, տեսնեմ աջ կողմից մեքենա գալիս է, թե չէ, էլի շատ դանդաղ, թե նայեցի այդ կողմ, ու սենց պտտվեցի, որ նորից իրան նայեմ ու նորից հետ տամ, այդ պահին
կորած բախ ու կանգնածը մյուս մեքենայի հետևում, ասում եմ մեքենային մոտիկ չի գնում։ Իչա իրա նկարագրածով ուրիշ բառի մասեր, բայց ես զուտ հայերեն եմ խոսել, ասել եմ, որ ոստիկանություն կկանչեմ, այդ իմ բառից հետո բնականաբար շատ կոպիտ ձևով ասել եմ, որ ոստիկանություն կկանչեմ, ինքը դեռ չանեց, ես մտածեցի, որ իրա այդ պլանավորածը տեղի չունեցավ, դեռ չանեց, ես թողեցի գնացել, այդքան բան։ Այսինքն փաստարում եք, որ մեքենան իրեն թեկուզ հփվել է։ Միանշանակ, ինչ եք ասում, ասենք նես չի վրա, ասենք 5 սանտիմետր ա եղել, ես ասենք ինձ թվացել ա, թե 5 սանտիմետր ա, բայց իրականում կպել ա, դեռ ինձ մի քանի տասնյակ սանտիմետր հեռու ա եղել մեքենայից։ Օգնություն խնդրել ա ձեզնից, այդ պահը տեսել ա, որ սխալմոքսյանում եք ձեր գլուխը։ Իհարկե ոչ, ինքը ոտքը բռնած գոռում ու նայում էր կողքերը, թե ով իրան կտեսնի, ով իրան կտեսնի, տենց։ Ես էլ ինձ ինչ-որ ասել էի, ասեցի, հետամուտ եմ լինելու, որ ամբողջ այս գործը պլանավորուց մինչև իրականացնողը բացահայտի։ Բացահայտի նաև այն մարդու, ում հիվանդագին ուղևում ծնվել է նման գաղապար։ Ինչքան կտևի դա, մեկ տարի, երկու տարի, մի ամիս, տաս տարի, ես հետամուտ եմ լինելու, այստեղ կա իմ անվան խնդիրը, որ ես մարդուն անօգնական թողնեմ, գնամ, ուղղակի տեսականորեն հնարավոր չի։